Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, գերաշնոր սրբազան հայր, թույլ տվեք Հայաստան խմբակցության բոլոր պատգամավորների անունից ողջունել այսօրվա լսումների մասնակիցներին։ Հայաստան խմբակցության որոշմամբ այսօր լսումներ են իրականացվում Հայաստանի անկախության մասին, հռչակագրի անժամանցելի արդիականության մասին, հայտարարության վերաբերյալ ազգային ժողովում հայտարարություն ներկայացնելու համար։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին, այսօր այստեղ մասնակցում են Հայաստանի Հանրապետության քաղաքական, հասարակական, վերլուծական, փորձագիտական մտքի զգալի մասը, և կարծում եմ, որ մենք միասին այսօր կքննարկենք և նաև այդ հայտարարությունը վերջնականապես կներկայացնենք ազգային ժողովին շրջանառության համար, որոշում ընդունելու համար։ Այս լսումների թեման հատկապես այսօր կարևոր է աշխարհակաղակական զարգացումների, տարածաշրջանային իրադարձությունների և Հայաստանի Հանրապետության շուրջը անվտանգության միջավայրի իրականության շրջանակներում։ Գիտեք, որ անվտանգության միջավայրը խռուն է, ներքին և արտաքին սպառնալիքները անընդհատ ուժգնանում են, և նաև կարևոր է, որ շատ դեպքերում ներքին և արտաքին սպառնալիքները համադրված են գործում, հատկապես ես ուզում եմ ասել, որ արտաքին ճնշման ներքո որոշումներ են ընդունվում ազգային արժեքների նսեմացման, ազգային արժեքների հետին պլան գցելու ուղղությամբ։ Գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրի բացառիկ դերը հայոց պետականության կայացման գործում, մեր հայ ժողովրդի համակարգային նպատակների ամրագրման, ինքնիշխանության հաստատման գործում բավականին մեծ է, բայց վերջին շրջանում բավականին շուրջ են զարգացումները և խոսակցությունները, վերլուծությունները անկախության հռչակագրի և նաև հատկապես սահմանադրության հետ կապված հակասություններ գտնելու մեջ։ Այդ առումով մենք կազմակերպել ենք այսօրվա մեր լսումները։ Ընթացակարգը այսօրվա լսումների հետևյալն է լինելու։ Հիմնական զեկուցողը Հայաստան խմբակցության պատգամավոր, Հայ Հեղափոխական Դաշնակցության Գերագույն Մարմնի անդամ Գեղամ Մանուկյանի զեկույցն է, նախատեսված է 20 րոպե զեկույց, այնուհետև եթե հարցեր լինեն, 2 րոպե հարց, 3 րոպե պատասխան, այնուհետև կանցնենք մտքերի փոխանակության։ Մտքերի փոխանակության համար հատկացված է 5-ական րոպե, ովքեր որ կցանկանան ավել ինչ-որ բան խոսել մի քանի րոպե, մենք դրա համար հնարավորություն կստեղծենք։ Ես առաջարկում եմ զեկուցման ընթացքում, ովքեր ցանկանում են մտքերի փոխանակման համար ելույթ ունենան, հերթագրվեն մեր ազգային ժողովի աշխատակազմի աշխատակիցների մոտ, և հերթագրված հերթականությամբ էլ մենք շարունակենք մեր գործունեությունը։ 11:46